Հաջորդ պատվերն էլ սա է։ Ընթացքում էլի վիդեո կտեղադրեմ, որտեղ իրատեսքը ավելի սիրուն երևում է։ Դրսում կնկարեմ, որ ավելի պարզ երևա։ Ինքը 80 հատ կոնֆետով, 80 սանտիմ բարձրության փունջ է, նվիրված է ամուսնության 1 ամյակին։ Մեջը գրված է գրկում ու կարոտում եմ եւ կա QR կոդ, որի վրա հեռախոսը պահելուց երկա երկելու։ Հիմա պահենք հեռախոսը, տեսնենք թե ինչ երկա սրատակ։ Մտնում ենք Viber, բացում ենք QR կոդը եւ պահում ենք բացիկի վրա, որպեսզի այն կարդա։ Շղթան բարձրացնեմ։ Այսպես։ Նույնիսկ այս թեկությամբ կարդաց։ Ատկրեց։ Շատ հարմար նվեր է եւ սիրելիին նվիրելու համար եւ մայրիկին նվիրելու համար։ Որ ինչ է լինի մեր կյանքում, ուղիղ 1 տարի անց, հենց այս նույն օրը, հենց այս նույն տեղում մենք կհանդիպենք։ Իսկ մայրիկին կարող եք նվիրել մայրիկի հետ կապված վիդեոյով։ Առաքեն կնկարեմ նաև հարսիկի արձագանքը, ինչպես ինքը կուրախանա, երբ որ ստանա այս նվերը իրենց 1 ամյակի կապակցությամբ։ Գնացինք առաքման։ Քանի որ հարսիկը չցանկացավ երևալ, կտեղադրեմ այս նկարը։